Տեղյակ եք, որ Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում ջերմուկը, գինիները, մեր գյուղատնտեսական ապրանքները, ու ինչ ելք եք տեսնում այս իրավիճակից։ Շատ վատապիր։ Եթե դուրս չգնաս քո ապրանքը, տեղում լճացում է։ Դու քո ապրանքը տեղում չես կարող ռասխոդանես։ Աճեցրել ես։ Քո տնտեսությունը այսքանը 5 տոննա ռասխոդ արեցիր, բեն մնացած է։ Եթե Ռուսաստանը չմիջամտեր, չտարավ, մեր վիճակը շատ վատ է։ Սոխ եմ դրեմ, վերև ջերմոց ունեն, գալով սոխ ենք դրեմ։ Տանում ենք, եթե այդ բանում հատվածում Ռուսաստանը չի տանում, մեր ապրանքը տեղում լճացում է ունենում, չի ծախվում, դառնում արդեն 50-60 դրամ։ 50-60 դրամ քեզ ձեր չի տալիս, ես աշխատողին տալիս եմ օրը 60 դրամ։ Մի կաբը 5 հան մաքրում կաբում, դե մենք չունենք կարող, 5 հան մաքրում կաբում 60 դրամ իրան փող եմ տալիս։ Հիմա որ ես տանեմ 60 դրամ, 70 դրամ տամ շուկայում, ծախեմ իդի, հենց ինչ, 0։ Ես լավ բան չեմ տեսնում, շատ վատ բանի, լավ բան չկա, քանի որ եթե ինքը խզվում է, այսօր քեզ հետ իմ հարևան ես, քո հետ կապը խզում եմ, այն մեր աղբոր հետ պետք է կապ ստեղծեմ, մինչև քո կապ խզել է, որ ես կարողանամ իմ երեխեն ենթրամիջոցով տեղ տանեմ, կամ մի կտոր հաց բերեմ իմ երեխեն ուտի, որ այսյան չկա, այնյան էլ խզեմ, ոնց ալում մեր վիճակը, ոչ մի լավ բան չկա, աղբեր մենք անդունդի մեջ ենք, մինչև դուրս գանք, ասում եմ մինչև ցամաքարոն ջուր կա, գործի աչքերը դուրս կգա, մեր ժողովուրդը վարյան է տալու։ Մեզի տեր չկա, մենք անտեր ենք, մենք պետք է մեր ոտի չափով քայլենք, ուրիշ ձև չունենք, մենք պետք է ունենանք մեր զոնքը, մենք զենքը, թե չէ մեզի անտեր մարդ ենք, այդքան կոտորեցին, ով եկավ ասաց, ախպեր դադարեցրեք։ Դե որ արտահանում չլի, ապրանքը կլճանա, բնականաբար ուր պետք է տանի, անկում, լավ բան կտանի, երբեք չի տանի, այսօր որ ծիրանը չտարան, չծախվավ, պար չի որ պետք է թափվի, լավ վատ տանում են, չէ արտահանում են, ապրանքի արտահանում ալնում, ապրանքը շարժվում է, հիմա կանանչին կապում են, տանում են, բնականաբար կանանչին գին է եթում, որ մնաց թափելու է, այլ գյուղացին աշխատում է, ինչի համար, մերը Ռուսաստանն է, Եվրոպայից ինչ կա, չէ, Եվրոպան չէ, մեզի պետք է մի հատ ուժեղ, իրական ուժեղ հասկացող գերգրագետ, մարդ, որ կանգնի ժողովրդի կողքին, որ առաջ տանի։ Հայ-ռուսական հարաբերությունների վատթարացումը մեզ լավ տեղ է տանում, ինչ Չէ, մեզ տանելի է Հայաստանի վերացման։ Թուրքը բոլոր դեպքերում աշխատում էր Հայաստանը վերանավորել թուրանկառություն, մեծ թուրանկառություն։ Այնպես որ մեր վիճակը շատ վատ է։ Իսկ մոմենտին այ որ խոսում ենք, մեր վիճակը շատ վատ է։ Մեզի կտան Թուրքին Քշեները չեմ կնում մտածում եմ, ոչ կլինի։ 960 թվականի, որ մեր անին կործանվավ, նույն այս վիճակն այլ է։ Եթե գնացինք Եվրոպա, ուրեմն վերջ, կորանք։ Ոնց են ասում են, փորձված թանը չենք տա, ամփորձը մածունը չենք տա ամփորձ թանի, հիմա իսկական է։ Դե հիմա քանի տարի իրար հետ ապրել են։ Էլ ուրեք հրաժարվեն։ 44 օր պատերազմը ոչ մեկը չկայացավ կայնացնել, էլի Ռուսաստանը կայնացրեց։ Դու լավ որ գիտեք էլի։ 3 միլիոնի չափ մարդ ապրում է Մոսկվայում։ Հենց այդ բանելավ համարյա թե կամ սաղին դեպորտ կանի։ Արդեն ասում է այդ մենը դե որ աշխատեն, չեն թողում, դեպորտանում են ուղարկում են։ Հենց իմ դեկորը ստղեն, պամիդոր արե 1500 մետր ոչ մի բան չունի, մենակ այդ պամիդորն է, երկուս որ չարտահանից թե 100 դրամ կտարնա, գիտես քանի հազարի գազ են վառը, այս տարի ցուրտեր եղանակը վառել են,